դատախազներից։ Մարիաննա Սահակյանը դիմել էր Հետքի խմբագրություն, պատմելու թե ինչպես են 2019 թվականին իր բնակարանի վաճառքից գոյացած գումարը խաբեությամբ իրենից հափշտակել։ Մուշեղ Կոստանյանը, դատախազ Աշոտ Կոստանյանի որդին, խոստանալով գումարը ներդնել ծխախոտի բիզնեսի մեջ, վերցրել է 45,000 դոլարին համարժեք դրամը և մինչև օրս այն չի վերադարձրել Մարիաննա Սահակյանին։ Դեպքի վերաբերյալ Մարիաննան մանրամասները ներկայացնում։ 2019 թվականի հուլիս ամսին Մուշեղ Կոստանյանը իմանալով, գիտենալով, որ գումար կա խոշոր չափի, քանի որ ինքը մի քանի անգամ ինչ-որ մարդիկ են եղել, որոնց որ նույն բովանդակությամբ, որ կարանք ծխախոտի օրինական բիզնեսի մեջ ներդնելու նպատակով, համատեղ եկամուտ ստանալու պատրվակով գումար աշխատենք, առաջարկում է որոշ մարդկանց, ըստ շրջանառվող լուրերի այդ մարդկանց թիվը 15-20 հոգի է, մենակ ծխախոտային բիզնեսում, որը միլիոն դոլարը գերազանցում է, ըստ ինձ հասած տեղեկությունների, տենց մի երկուսին էլ ես եմ ճանաչում, որոնք որ խաբված են այդ Մուշեղ Կոստանյանից, իրանք գումար են ներդրել ծխախոտային բիզնեսում, Մուշեղ Կոստանյանը խաբեությամբ իրականում գոյություն չունեցող կեղծ տվյալներ ներկայացնելով խաբեությամբ հափշտակել է առանձնապես խոշոր չափերի գումարներ։ Շքեղ մեքենայով ներկայացել է բոլորի մոտ, որտես մեր աշխատանքի արդյունքում մենք ինչ մեքենաներ ենք վարում, գնացել են կնոջ հետ ինչ-որ քոչարի վրա, Հրաչյա քոչար փողոցում իմ իմացած տեղեկություններով ինչ-որ իբրև իրանք արդեն այդ այնց փողեր են աշխատում, որ նորակառույցում տուն են առել, բանից պարզվում է տուն են վարձել այդտեղ։ Մի խոսքով շքեղ իրանց անձնական կարիքների համար օգտագործել են այդ առանձնապես խոշոր չափերի գումարները։ Պատճառված վնասի արդյունքում ես մնացել եմ անօթևան։ Գումարը, որը որ Մուշեղ Կոստանյանին հասել է, իմ ընկերոջ միջոցով, այն անձնավորության միջոցով, ում հետ ես համատեղ կյանք եմ վարել, մեր միջոցներն են, հետագայում իմանում եմ, որ Մուշեղ Կոստանյանը ամիս ու կես ժամանակով այդ գումարը վերցնում, հետագայում իմանում եմ, որ Մուշեղ Կոստանյանը այդ գումարները հափշտակել ու փախել է երկրից։ Հանդիպում եմ ծնողներին։ Մուշեղ Կոստանյանը հանդիսանում է գլխավոր դատախազության սեփականության դեմ ուղված հանցագործությունների գործերով վարչության դատախազ Աշոտ Կոստանյանի որդին եւ գլխավոր դատախազության աշխատակից հասարակական անվտանգության դեմ ուղված հանցագործությունների գործերով վարչության պետ Վահագն Մուրադյանի քրոջ որդին։ Մուշեղ Կոստանյանը մի քանի անգամ պարծենալով, թե այդ գումարները ներդնելու համար խնդիր չկա, որովհետև ինքը դատախազեսի շմարթու որդինա, որ ինքը Վահագն և Վարդան Մուրադյանների քրոջ որդինա, որ ընդհանրապես խնդիր չունի այս հարցով, ամեն ինչ կոնտրոլի տակ է, իրան գիտեն, տեղյակ են իր կատարած գործողությունների մասին, որ ընդհանրապես խնդիր չի, վստահեցնում է մարդկանց, որ իր հայրը ու քեռին օրենքի դաշտում աշխատող են, որ ընդհանրապես խնդիր չկա, վախենալու բան չկա, մենք օրինական բիզնես ենք անում, ներկրողից էժան ոնց որ առնում ենք եւ վերավաճառում ենք թանկ գնով այդ ծխախոտները։ Ես կոնկրետ ես ամիս ու կես ժամանակով եմ հավատացել այդ փողը տվել, այդ գումարը։ Գումարը կազմում է 45,000 ԱՄՆ դոլար, դրան համարժեք փոխարինել են 21,375,000 դրամ փոխարժեքով և տվել ենք, ինչի արդյունքում էլ նա հափշտակել ու փախել է երկրից։ Դրանից հետո մի քանի ամիս չեն ասել, որ ես խաբված եմ, ասել են, որ այդ գումարը շրջանառության մեջ է, եկամուտն էլ հետը շրջանառվում է, ասել են, որ ես պետք է տուն առնեմ, վերջապես իմ գումարները տվեք։ Արդեն որ իմացել եմ, որ արդեն ես խաբված եմ, քծված եմ, ինչպես նաև ինձ բացի շատ-շատ մարդիկ, հանդիպել եմ Մուշեղ Կոստանյանի ծնողներին։
Առաջինը հանդիպել եմ Անահիտ Մուրադյանին, նրա մորը, հետո Աշոտ Կոստանյանին։ Աշոտ Կոստանյանը ինձ առաջի անգամ տեսնելով, ասել դա 2020 թվականի հունվարի կեսերին։ Ինքը ինձ ասում է, ես քեզ հավատացնում եմ, եթե ես պարզեմ, այս իմ տղայի մատը մեջ խառնա, այս գործերով ինքը խառնված է, ես անպայման այդ գումարները կփոխատուցեմ։ Երկու օր հետո հանդիպում է այն անձնավորության միջոցով, ումով որ փոխանցվել էր այդ գումարը, այսինքն իմ ընկերոջ հետ, ասում է, որ ես այդ գումարները կփոխատուցեմ, ինձ տվեք երկու ժամանակ, երկու ամիս ժամանակ, ես անպայման կփոխատուցեմ այդ գումարները։ Դե արդեն երկու ամիս, չորս ամիս, հինգ ամիս, հետո եղավ այդ համավարակը, պատճառաբանելով, որ տունը չի վաճառվում, համբերեք մի քիչ էլ, բայց բողոք մի արեք, ես անպայման կլուծեմ, 2.5 տարի հանդիպել եմ և նրա կնոջը Աշոտ Կոստանյանի, այսինքն Մուշեղին մորը, և նրան ինքը ասել է, որ անպայման այդ գումարները ինչ գնով է լինի, մենք գիտենք, որ շատ շատերին է գցել Մուշեղը, ոնց որ ասած, այս խոսակցություններ է եղել մոր հետ, որ այո, 30 հոգի պարտքատեր հարցակվել են դատախազ տեղով Աշոտի վրա, փոքր տղասա բաժանել, բան նման տիպի, նման կարգի խոսակցություններ։ Ես ասել եմ, ինձ չեն հետաքրքրում մնացածը, ումը ոնց է խաբել, ինձ, ես պատճառված վնասի արդյունքում հայտնվել եմ անօթևան դրսում, ինձ իմ գումարները, պետք է, այսքան դուք ձգում եք, ժամանակ եք շահում, որ ես չբողոքեմ, աղմուկ չբարձրացնեմ, խնդիր չկա։ Հետո, որ ես մի առիթով 2021 թվականի աշնանը, ես իրան ասեցի, որ ես արդեն կբողոքեմ, ինքը Աշոտ Կոստանյանը ինձ տվեց 170,000 դրամ գումար, որպեսզի եմ գոյություն, այսպես ասած, քաշեի տալիս եմ, որ ասում եմ փողոցներում, սրան նրա տունը ապրելով, որ ես կտամ այդ գումարները միայն մի բողոքի։ Հետո տեսա շատ այլ ժամանակը երկար ձգվում, իրանք ժամանակ են ձգում ես ամեն ինչի համար։ Ես 2022 թվականին գլխավոր դատախազ Արդուր Դավթյանին գրություն նամակ գրեցի, ուղարկեցի գրություն, որ ձեր համակարգի աշխատակից Աշոտ Կոստանյանի հետ ունեմ չլուծված խնդիրներ, մանրամասները կներկայացնեմ։ Հանդիպեցին ինձ, լսեցին, դրանց հետո ես գտնվել եմ 3 անգամ, արդեն այն, որ մարդուն բարոյալքում են, հուսալքում են, ես հուսալքված վիճակում, լրիվ հոգեպես ջախջախված, փողոցներում, չգիտեմ ինչ անեմ, ես գլխավոր դատախազության դիմաց տարբեր ժամանակահատվածներում հացադուլ իրականացրեցի հանուն արդարության։ Բժիշկները ինձ անընդհատ հորդորում էին, անգամ բժիշկները, գլխավոր դատախազության վերադասները, խնդրելով, հորդորելով, որ դուրս գամ այդ վիճակից, որ օրենքի սահմաններում էս հարցային լուծում կտան, այլ ոչ թե իմ առողջության հաշվին, որտեվ գնալով վիճակս վատանում էր, բժիշկները ասում էին, կարա լինեն անդառնալի հետևանքներ։ Եվ հացադուլի ժամանակ իմ տված հայտարությունները, ԶԼՄ-ներին տված հայտարությունները ընդունվել են հաղորդում հանցագործության վերաբերյալ։ Արդեն 2022 թվականի օգոստոս ամսին Աշոտ Կոստանյանին հերթական անգամ զանգահարեցի, որպիսի հարցնեմ ճիշտ է այն տեղեկությունը, որ լսել եմ, որ տղայիդ գտել են Եվրոպայում, կարծեմ Իտալիայում, բերում են Հայաստան։ Ինքը պատասխանեց, շուտ արձագանքեց իմ զանգին, ասաց, Մարիաննա ջան, արի հանդիպենք, հեռախոսային խոսակցություն չեմ ուզում լինի, որովհետև մեր հեռախոսները լսվում են, արի հանդիպենք, հանդիպման ժամանակ ամեն ինչ պարզ կլինի։ Հերթական հանդիպման ժամանակ ինքը ինձ խոստացավ, որ այդ հարցը նորից կլուծի, որ ես նորից բողոք չանեմ, որ այս հարցերի լուծովը ինչքան երկու ամիս ժամանակ տուր ինձ, այս հարցերը կլուծվեն։ Բերեց $500 փող տվեց ինձ, տվան Աշոտ Կոստանյանը, ասաց, հանկարծ ոչ մի տեղ չասես, որ ես քեզ նորից գումար եմ տվել, ասացի, չէ, չեմ ասի, ոչ մեկին չեմ ասի։ Հետո ինձ կանչում են քնչական կոմիտեից, ես գնում եմ, արդեն տղան Հայաստանում է, ցուցմունք եմ տալիս, որ ամիսներ, հոկտեմբեր, առերեսվում եմ, բայց մինչև իմ ցուցմունք տալը Աշոտ Կոստանյանը ինձ հանդիպում է, պատրաստակամություն է հայտնում,
գիտեր, որ մի քանի դատական գործեր ունեմ տարբեր դատարաներում, դատավարական մի քանի շրջանառությունների մեջ եմ, ինքը ինձ ասում է, որ արի ես այս հարցերով գումարային հարցեր են, էլի, այս հարցերով մեր շփման շրջանակներում, Աշոտ Կոստանյանի հետ շփման շրջանակներում, ինքը իմանում է իմ դատական գործերի մասին, ես իրան պատմեմ, որտեղ ինչ ունեմ, քաղաքացիական գործեր, քաղաքացիական կա վարչական, որտեղ ինքը վարչական դատարանում ընդհանրապես ասելա ոչ մի դատավորի հետ խնդիր չունի, պատրաստակամությունը հայտն է, որոշ դատավորների հետ նաև վճռաբեկ պալատում, ես հիմա դատավորների անուններ ես պահին չեմ հայտարարի, որ ես կլուծեմ այդ հարցերը, ես ինչ դատավորների միջոցով, ես ասել եմ ոնց ես լուծում, ասել է դե որ գումար լինի տանք անեն ավելի լավ, ասել եմ ինչի այսօր գումար վերցնում են, ասել է գումար վերցնում են նայած ում ձեռքից, ով այդ առաջարկում, ես ունեմ այդ լայն հնարավորությունները, կմիջամտեմ, իմ կապերը կօգտագործեմ քո համար դրական արդյունքներ ապահովելու համար, պայմանով, որ հրաժարվես այն ինչով, որ ես քեզ կոգնեմ, այդ գումարի համարժեք չափով հրաժարվեմ իր որդու նկատմամբ իմ գումարային պահանջներից։ Իհարկե ես չեմ համաձայնվել իր տարբերակին, ինքը ինձ ասել է դու էլի մեջքի վրա չես ընկնում, արենա էլի քոնն ես անում, դու կասկածում ես, որ ես դատարաններում կարամ հարցեր լուծեմ, ասել եմ չեմ ուզում այդ, ինձ իմ գումարն ապետ տվեք, ես գնամ իմ համար մի բան առնեմ, կամ գնամ էլի դու, ես դատարաններում քո հարցերը լուծեմ, այս տարբերակով արի պայմանավորվենք, ինչքանով որ կլուծեմ, այդքանով դու հրաժարվի այդ գումարից։ Տեղեկանալով, որ ցուցմունք եմ տվել, մինչև ցուցմունք տալը ասաց, որ ես պատրաստ եմ այս հարցը լուծեմ, մենակ այն մի տուժողը չի մանա, որ բողոք չի գրե, մենակ այն չի մանա, որովհետև իրենք շատ փողեր ունեն, քո պես դրսում չեն եւ այլ եւ այլն։ Հա, ստեղ գալիս է դատախազության վերադասների մոտ լացում է, թե իր տունը գրավի տակ է, չգիտեմ $8,000 չափով իշքանով, ընդդեղից գալիս ասում է $1,200 Մարիաննա գրպանը սկոպիտ ասած, բայց ինքը բերում է ինձ $500, երբ որ իման կարող է բողոք գրեմ, երբ որ այդ պահին ասենք ինչ-որ մի հատ վտանգ զգում է, ինքը բերում է շուտ այդ պահին փող է տալիս, բայց հետո արդեն որ հետագայում իմացա, որ գործն ուղարկվել է քնչական կոմիտե, այնտեղ մարդիկ արդարացի լուծում են ուզում տան այս հարցին, ինքը ասում է դու գնա գրի, որ սխալմունք ա եղել այդ ամեն ինչը հացադուլի ժամանակի մեղած հայտարարությունները, դու գնա գրի, սխալմունք ա եղել, ես լսելով եմ այդ ամեն ինչը ասել, ես քո հարցերը մի անգամից կլուծեմ, մենակ տղայիս վրա ուզում են մի քանի էպիզոդով գործ բացեն, տղայիս վրա բողոք չլնի, ասում եմ ես չեմ կարա տենց բան անեմ, դրանց հետո էլ չեմ հանդիպում Աշոտ Կոստանյանին, վերջին անգամ հանդիպել եմ նրա հետ տղայի կալանավորվելուց մի քանի օր հետո, ինքը ասել է քանի որ դու բողոք ես ներկայացրել, որ ես քեզ այդքան խնդրեցի, ես այդ հարցերը չեմ լուծի, մինչև այդ պատրաստ էր լուծելու, մինչև այդ պատրաստ էր այդ գումարները տալու, ասաց իրադարձությունները փոխվել են, տղես կալանավորված է, եթե դու մտածում ես, որ ով ուզում է այս գործը քննի, եթե դու մտածում ես, որ դատարաններով վաղես, հարցը չեմ կարա լուծեմ, ասի հա ոնց որ իմ հարցերն էիր լուծում, ես ամեն ինչ կանեմ, որ իմ տղային փրկեմ։ Ես էլ մտավախություն ունեմ, քանի որ ինքը մի քանի անգամ պատրաստակամություն ինձ հայտնել է դատավորների հետ կապված, որ իմ հարցերը լուծի, այսօր ես մտավախություն ունեմ, որ նույնը կանի այս մասով։ Աշոտ Կոստանյանին թվում է, որ ինքը անպատժելի է իր որդու հետ միասին, տեսնեմ իրադարձությունները ոնց են ընթանում, քանի նրանք իմ գումարը չեմ փոխհատուցել, քանի ես փողոցում եմ հայտնված, կլինեն նոր հայտարություններ, կանեմ նոր հայտարություններ, հետամուտ կլինեմ, կպայքարեմ մինչև վերջ, որ Աշոտ Կոստանյանն էլ պատասխանատվություն կրի։ Հետքը գրավոր հարցմամբ դիմել էր գլխավոր դատախազություն, տեղեկանալու արդյոք դատախազ Աշոտ Կոստանյանը երբևէ նմանատիպ զրույցներ ունեցել է Մարիաննա Սահակյանի հետ։ Դատախազությունից մեզ հայտնեցին, որ այդ վարույթով պատշաճ դատախազական հսկողության շրջանակներում իրականացվող նախաքննությունը դեռևս շարունակվում է և ձեռնարկվում են պատշաճ միջոցներ Մարիաննա Սահակյանի հայտած տվյալները համակողմանի և օբյեկտիվ քննության շրջանակներում ստուգման ենթարկելու ուղղությամբ։ Ուստի ելնելով նախաքննության տվյալների հրապարակման անթույլատրելիության պահանջից, հարցմամբ ակնկալվող տեղեկատվությունը սույն փուլում չի կարող տրամադրվել։